Հունիսի ամսին Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության ու Առնո Բաբաջանյանի անվան պետական քոլեջի կողմից կազմակերպված Առնո Բաբաջանյանի անվան պատանի և երիտասարդ դաշնակահարների 4-րդ միջազգային մրցույթ փառատոնին իր մասնակցությունն է ունեցել նաև Գավառի Հենրիկ Թալալյանի անվան երաժշտական դպրոցի սան Լուսինե Չանդոյանը և արժանացել հատուկ մրցանակի։ Այս տարին բուրն էր ստեղծագործական հաջողություններով, մասնակցեցինք տարբեր լուրջ մրցույթների և հանրապետական և միջազգային և ունեցանք որոշակի ձեռքբերումներ։ Եվ վերջին հաջողությունը Լուսինեի հաջողություններ, որը իսկապես մեծ հաջողություն էր մեզ համար, որտեղ մրցույթը շատ բարդ էր։ Առաջին հանրապետական Բաբաջանյանի մրցույթը եղել է 1986 թվականին, և առաջին մասնակիցներից մեկը եղել եմ ես։ Եվ հիշում եմ այդ դժվարությունները 3 փուլով, ինչպես մենք անցալ։ Այնտեղ էր ունենում 4 տարի մեկ անգամ, հետագայում զարգացավ, դարձավ միջազգային մրցույթ, մրցակցությունը շատ բարդ է երեխաների միջև։ Եվ Լուսինեն շատ պատվով դուրս եկավ այդ մրցույթից, բերեց մեզ հատուկ մրցանակ և նաև դիպլոմ։ Ուրախ եմ և հպարտ։ Լուսինե Չանդոյանը մրցույթին ներկայացել է Առնո Բաբաջանյանի «Մեղեդի», «Ռավինայի» մանկական զվարճանք և «Լիստի» թաղծոտ տափաստան ստեղծագործությունների կատարմամբ։ Մրցույթին մասնակցել են 8 երկրների 3 տարիքային խմբերի դաշնակահարներ։ Իսկ տարիքային խմբում Լուսինեն հանդես է եկել լավագույնս և պարգևատրվել դիպլոմով, մասնակցության վկայականով, ինչպես նաև արժանացել դրամական խրախուսանքի։ 8 երկիր մասնակցում էր, այդ թվում Հայաստան, Լեռնային Ղարաբաղ, Էստոնիա, Ֆրանսիա, Սիրիա, Իրան, Ղազախստան և նաև բոլոր երկրներից կային ժյուրիի անդամներ։ Եվ իհարկե Հայաստանից մեր Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսորադասախոսական կազմներ ընդգրկված։ Մրցույթը իհարկե շատ լուրջ էր, մենք բազմիցս մասնակցել ենք մրցույթների, բայց այս մրցույթը տարբերվում էր իր լրջությամբ, իր բարդությամբ, մասնակից երեխաները շատ հզոր էին, և այն, որ մենք կարողացանք այս մրցույթից 2 մրցանակով հետ գալ, դա ահագին մեծ ձեռքբերում էր։ Լուսինեն սովորում է 3-րդ դասարանում։ Նա անկեղծորեն խոստովանում է, որ դաշնամուրն իր առօրյայի անբաժան մասն է։ Ես շատ եմ սիրում դաշտաբուրը, ես ամենուր նվագում եմ, եթե ես չեմ նվագում, ինչ-որ բան պակաս լինի։ Ամեն մի ստեղծագործություն մի պատմություն է։ Ես փորձում եմ այնպես անել, որ բոլորին հասցնեմ այդ պատմությունը։ Որպես խելացի ու պարտաճանաչ աշակերտուհու, Լուսինեի հետ մեծ հույսեր է կապում նրա ուսուցչուհին և հավատացած է, որ իր սանի հաջողությունների միայն սկիզբն է, ապագայում նրան մեծ բեմեր ու մրցանակներ են սպասվում։ Լուսինեն շատ խելացի աշակերտուհի է, դպրոց ընդունվելու առաջին իսկ օրվանից նկատելի է եղել նրա երաժշտականությունը, խելացիությունը, աշխատասիրությունը, և որպես դպրոցի լավագույն սաներից մեկը նա մշտապես մասնակցում է բոլոր միջազգային և հանրապետական մրցույթներին, հաշվի առնելով այն փաստը, որ նա հետագայում ուզում է շարունակել և դառնալ դաշնակահարուհի, կարծում եմ, որ այս մրցույթները ինչ-որտեղ նաև պարտադիր են նրա համար, նա փորձ է ձեռք բերում, շփվում է, վստահություն է ձեռք բերում, հետագայում, եթե դառնալ լավ դաշնակահարուհի, լուրջ բեմերից հանդես գալու համար իրեն շատ կօգնի։ Իսկ դաշնամուրին սիրահարված Լուսինեն պարզապես շատ ոգևորված է մրցանակով և ամռան ամիսներին շարունակելու է պարապմունքները հաջորդ մրցույթներին մասնակցելու համար։ Ալբարտ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Գեղամա օր։